Այս ցելի երեխաներ, այսօրվա մեր դասի թեման է ծավալը, ուղղանկյունանիստի ծավալը։ Այսօր մենք միասին կսովորենք թե ինչ է ծավալը, ինչպես հաշվել ուղղանկյունանիստի ծավալը եւ որոնք են ծավալի հիմնական հատկությունները։ Նախ եկեք հասկանանք թե ինչ է իրենից ենթադրում ծավալը։ Շատերի մոտ հարց է առաջանում, թե օրինակ որքան ջուր կարող է տեղավորել մեր ձկների ակվարիումի մեջ։ Որպեսզի կարողանանք իմանալ, թե որքան ջուր կարող է տեղավորել, պետք է իմանալ ծավալ հասկացողությունը։ Ծավալը դա տարողություն է, այսինքն վայր, որտեղ կարող ենք ինչ-որ բան տեղավորել։ Օրինակ, ակվարիումի մեջ կարող ենք տեղավորել ջուր, օրինակ, փոքրիկ լուցկու տուփի մեջ կարող ենք տեղավորել որոշակի քանակությամբ փայտիկներ եւ այլն։ Ուղղանկյունանիստի ծավալը հաշվելու համար մեզ անհրաժեշտ է իմանալ նրա 3 չափումները։ Այդ 3 չափումներն են՝ նրա լայնությունը, երկարությունը եւ բարձրությունը։ Եթե նայենք մեր ուղղանկյունանիստին, ապա եթե լայնությունը 3 սանտիմետր է, երկարությունը 4 սանտիմետր, իսկ բարձրությունը 5 սանտիմետր, ապա մեր ծավալը հավասար կլինի 3 անգամ 4, 12 եւ անգամ 5, որը հավասար է 60 սանտիմետր խորանարդ։ Այսպիսով նրա հիմքի մակերեսի եւ բարձրության արտադրյալին։ Ծավալը նույնպես ունի իր հատկությունները։ Նրա հատկություններն են՝ հավասար մարմիններ ունեն հավասար ծավալներ, եւ եթե մարմինը տրվում ենք հավասար մասերի, ապա մարմինի ծավալը հավասար է նրա մասերի ծավալների գումարին։ Եկեք ուսումնասիրենք այս հատկությունները։ Որպեսզի կարողանանք չափել ծավալը, օգտվում են 1 չափումով խորանարդից։ Ես վերցրել եմ 1 մետր կողմով խորանարդը, ապա 1 մետր կողմով խորանարդի ծավալը հավասար կլինի 1 մետր անգամ 1 մետր անգամ 1 մետր, որը հավասար է 1 մետր խորանարդի։ Եթե ներքևում ունենամ 12 հատ այդպիսի խորանարդ, ապա նրանց գումարը հավասար կլինի 12 մետր խորանարդի։ Եկեք ստեղծենք նրանց համար նաև բարձրություն։ Հաջորդ նկարում տեսնում ենք, որ 3 այդպիսի իրար վրա դասավորված խորանարդների խումբ է։ Եթե նրա մի կողմը հիմքում 3 է, մյուսը 4, ապա հիմքի մակերեսը կլինի 3 անգամ 4։ Իսկ բարձրությունը, քանի որ 3 միավոր է, ապա կբազմապատենք նաև 3-ով եւ կստանանք 36։ Եթե հաշվենք բոլոր խորանարդները, ապա կտեսնենք, որ մեր մոտ կա հենց 36 նույն չափի խորանարդներ։ Այսինքն, մեր հատկությունը ճիշտ է ծավալ հաշվելու համար։ ծավալի չափման միավորներն են միլիմետր խորանարդը, սանտիմետր խորանարդը, դեցիմետր խորանարդը, մետր խորանարդը եւ կիլոմետր խորանարդը։ Դե ի՞նչ, այսօրվա դասը այսքանն էր։ Մենք սովորեցինք, թե ինչ է ծավալը, ինչ հատկություններ ունի ծավալը եւ որոնք են ծավալի չափման միավորները։ Հաջողություն, կհանդիպենք հաջորդ դասին։